Սիրակի իմաստությունը, գլուխ 6. Ճշմարիտ և կեղծ բարեկամներ։ Բարեկամ լինելու փոխարեն մի եղիշ թշնամի, քանզի չար անունը իր հետ կբերի ամոթ և նախատինք մեղավորին ու երկերեսանուն։ Քո հոգու խորհուրդների մեջ մի բարձրացրու քեզ, որպեսզի քո անձը չմորթոտվի զվարակի նման, այլապես քո տերևները կոչնչացնես, քո պտուղները կկործնես, և կմնաս իբրև չորացած ծառ։ Չար հոգին կործանում է իր տիրոջը և նրան ոտնատակ դարձնում թշնամիներին։ Քաղցր բերանը շատացնում է իր բարեկամներին, քաղցրախոս լեզուն մեծացնում է մտերմությունը։ Ովքեր քեզ հետ խաղաղության մեջ են, թող մեծաթիվ լինեն, բայց քո խորհրդակիցը հազարից մեկը թող լինի։ Եթե բարեկամ ես ձեռք բերում, փորձով ձեռք բեր նրան և իսկույն մի վստահիր նրան, քանզի բարեկամ կա, որ բարեկամ է իրեն պետք եղած ժամանակ միայն, և քեզ հետ բարեկամ չի մնա քո նեղության օրը։ Բարեկամ կա, որ թշնամի է դառնում քեզ և քո վեճն ու նախատինքը հրապարակում։ Բարեկամ էլ կա, որ սեղանակից է քեզ, սակայն քեզ մոտ չի մնա քո նեղության օրը։ Քո բարեկեցության ժամանակ նա քեզ նման կլինի և հանդուգն կվերաբերվի քո ծառաների հետ։ Եթե սննկանաս, նա քեզ հակառակ կլինի և կթաքնվի քեզանից։ Հեռու մնա քո թշնամիներից և զգույշ եղիր բարեկամներից։ Հավատարիմ բարեկամը հզոր պատվար է, իսկ ով գտնի նրան, գանձ է գտել։ Հավատարիմ բարեկամն անփոխարինելի է և անկշռելի է նրա բարությունը։ Հավատարիմ բարեկամը կյանքի դեղ է, և տիրոջից երկնչողները միայն կգտնեն նրան։ Ով երկնչի տիրոջից կհաջողի բարեկամության մեջ, որովհետև ինչպիսին ինքն է, այնպիսին էլ իր մերձավորը։ Սովորելու դժվար ճանապարհը։ Որդյակ, ուսում փնտրիր քո մանկությունից, և մինչև ծերություն իմաստություն պիտի գտնես։ Մոտեցիր նրան վարողի և սերմանողի նման, և սպասիր նրա բարի պտուղներին, թեև այն մշակելու պահին մի փոքր կհոգնես, բայց շուտով կուտես նրա պտուղները։ Տգետների համար այն քարքարոտ ճանապարհ է, և անմիտ մարդը նրա մեջ երկար չի մնա։ Փորձության ծանր քարի նման այն բեռ է նրա վրա, և նա չի դանդաղի այն դեն շպրտել։ Արդարև, իմաստությունը համապատասխանում է իր անվանը, և շատերին չէ, որ հայտնի է։ Լսիր որդիս, և ընդունիր իմ խրատը, մի մերժիր իմ այս խորհուրդը։ Դիր քո ոտքը նրա ոտնակապերի մեջ և քո պարանոցը նրա շղթաների մեջ։ Խոնարեցրու քո ուսը, վերցրու այն և մի ձանձրացիր նրա կապանքներից։ Քո բովանդակ հոգով մոտեցիր նրան և քո բովանդակ զորությամբ պահիր նրա ճանապարհները։ Քննիր, փնտրիր, և դու կճանաչես այն, և երբ բռնես, մի թող նրան։ Քանզի ի վերջո դու հանգիստ կգտնես նրա մեջ, և քեզ համար նա ուրախություն կդառնա։ Քեզ համար նրա կապանքները զորության պատվար կլինեն, և նրա շղթաները փառքի պատմության։ Արդարև, ոսկեղեն զարդ կա նրա վրա, և նրա կապանքները հակինթի չար են, շար են։ Այն կհակնես իբրև փառքի զգեստ, և քո վրա կդնես իբրև ցնծության պսակ։ Որդյակ, եթե ցանկանաս, կդաստիրակվես, և եթե հոգով նվիրվես, խորագետ կլինես։ Եթե լսել սիրես, կհասկանաս, և եթե մոտեցնես քո ականջը, իմաստուն կլինես։ Եղիր ծերերի բազմության մեջ, և ով իմաստուն է, հակվիր դեպի նա։ Ցանկացիր լսել բոլոր աստվածառակ զրույցները, և թող հանճարեղ ասույթները չվրիպեն քեզնից։ Եթե իմաստուն մարդ տեսնես, առավոտից նրա մոտ եղիր, և թող քո ոտքը մաշի նրա դրան սեմը։ Խորհիր տիրոջ հրամանների մասին, և տևապես ձգտիր նրա պատվիրաններին։ Նա կհաստատի քո սիրտը և իմաստության ցանկություն կտա քեզ։